Ապրելով եւ աշխատելով Հայաստանում մենք հաճախ ենք ճամփորդում։ Այս անգամ ուղևորությունը մեզ բերեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Կալիֆոռնիա ուղևորության ընթացքում մենք որոշեցինք իրականացնել 8 օրյա շրջագայություն մեքենայով, շրջելով նահանգի լավագույն վայրերով։ Գիտեմ, որ կան շատ հայեր, ովքեր ապրում են Կալիֆոռնիայում ու երբեք իրենց շրջանից դուրս չեն ճամփորդել։ Վիդեոն նկարահանել եմ որպես ուղեցույց։ Այս 8 օրյա ճամփորդական ուղին կազմելու ընթացքում ահագին նյութեր եմ կարդացել ու վիդեոներ դիտել, որպեսզի մաքսիմալ արդյունավետ պլանավորեմ ուղին, ներառելով բոլոր կարևոր կետերը։ Իսկ թե ինչպես այն ստացվեց, կտեսնեք այս տեսանյութում։ Մեր ճանապարհը պիտի սկսվեր Լոս Անջելեսով, շարունակվեր առաջին մայրուղով դեպի վեր, Սան Ֆրանցիսկո, այնուհետև այնտեղից Տահոլիճ, դրանից հետո դեպի հարավ, Յոսեմիտի պարկ և վերջում Ֆրեզնով ետ Լոս Անջելես։ Այս ամենի համար պետք է վարենք մոտ 2000 կիլոմետր և ողջ շրջագայության համար պլանավորել ենք ծախսել 8 գիշեր և 9 օր։ Առաջին օրը վաղ առավոտյան դուրս եկանք Լոս Անջելեսից և ուղևորվեցինք դեպի հյուսիս։ Նպատակն էր օրվա վերջում հասնել Մոնստոն Բիչ, վարելով մոտ 350 կիլոմետր։ Ճանապարհին մի քանի կանգառներ ունեցանք։ Առաջին կանգառը խաղաղ օվկիանոսի ափին էր, Մալիբու քաղաքի մոտակայքում։ Այնուհետև շարունակեցինք ճանապարհը դեպի Սանտա Բարբարա։ Առավոտյան վաղ դուրս եկանք Լոս Անջելեսից, անցել ենք Մալիբուի միջով, բավական գեղեցիկ տեսարաններ էր ու հիմա հասանք Սանտա Բարբարա։ Այսօրվա պլանը ամենահագեցածն է, պետք է քշենք ընդհանուր առմամբ մոտ 4.5 ժամ, ստոպերը գումարենք մի 6-7 ժամ ու հասնենք Մոնստոն Բիչ։ Այսօրվա կետերից մեկը առաջինը Մալիբուն էր, որը գեղեցիկ լողափեր ուներ, հիմա Սանտա Բարբարայում ենք ու հաջորդ ստոպը պետք է լինի Սոլվանգը, Դանիայի մոտիվներով ոգեշնչված փոքրիկ քաղաքը եվրոպական ոճով, այնուհետև օրը ավարտելու ենք Մոնստոն Բիչում։ Սանտա Բարբարայից դեպի Սոլվանգ քաղաք հեռավորությունը մոտավորապես 40 րոպե էր։ Մենք ժամանեցինք այստեղ ժամը մոտավորապես 3:04-ի կողմերը և շատ խանութներ արդեն փակ էր։ Հաշվի առեք, որ ԱՄՆ-ում ընդհանրապես խանութները վաղ են փակվում։ Կարճ կանգառու զբոսանք հաստատ արժի ունենալ։ Օրվա վերջում մենք ժամանեցինք Մոնստոն Բիչ, որտեղ մեր առաջին գիշերը պետք է անցկացնենք։ Այստեղ սկսեցինք հասկանալ, որ որքան վարում ենք դեպի հյուսիս, այնքան կլիման գնալով ցրտում է։ Այժմ գտնվում ենք Մոնստոն Բիչում, ինքը շատ փոքր քաղաքա կամ գյուղա դեպի Սան Ֆրանցիսկո գնացող ճանապարհին։ Առաջին օրը եւ իմեր ամենահագեցած ճամփորդությունն էր, ընդհանուր մոտ 300 կիլոմետրից ավել վարել ենք, բայց եթե հիմա ամփոփում ենք օրը, ամենատպավորիչը մեր համար Սանտա Բարբարա քաղաքն էր, որը իրականում շատ հավանեցինք։ Ինչպես նաեւ Սոլվենգը, չհաշված մի քանի կետերը, որը կանգնեցինք զուտ նկարվելու համար։ Արժե այսքան երկար գնալ առաջի օրը, կարծում եմ արժի, բայց եթե ժամանակ շատ ունեք, կարող գիշերակացը դնել Սանտա Բարբարայում, որտեղ ինքը շատ-շատ սիրուն քաղաք էր։ Իսկ Մոնստոն Բիչը ինքը շատ հետաքրքիր քաղաք է, այստեղ կան գինու գործարաններ, այստեղ կա ամբողջովին երկար քայլելու զբոսուղիներ։ Մենք հիմա այսօր շարունակելու ենք դեպի Սան Ֆրանցիսկո, իսկ սկզբանե պլանավորում ենք հասնել Սան Ֆրանցիսկո, բայց ահագին ուսումնասիրելուց հետո որոշեցինք, որ այսօր ինչևէ չենք հասնի Սան Ֆրանցիսկո, կմնանք Մոնտրեյում, Պորտոլա կոչվող հյուրանոցում։ Ինչի այդպես որոշվեց, նախ այս հատվածը ճանապարհի ինքը կիլոմետրով կարճ է, 170-180 կիլոմետր, բայց ինքը շատ գերհագեցած ճանապարհ է ու ամբողջովին ոլորաններ են, ու քանի որ մեր նպատակն է շատ շտապ ճամփորդություն չլինի, որոշեցինք Մոնտրեյում կանգառ ունենալ մեկ գիշերով։ Երկրորդ օրը փորձեցինք վաղ սկսել, բայց չշտապեցինք լքել Մոնստոն Բիչը։ Որոշակի ժամանակ անցկացրեցինք փոքր կոլորիտային քաղաքում, ոսնեցինք օվկիանոսով և կեսօրի մոտ դուրս եկանք ճանապարհ։ Այսօր պետք է վարենք առաջին մայրուղով մոտ 160 կիլոմետր, սակայն քչությունը պետք չի խափնվել, քանի որ մենք ընտրել ենք ավելի ոլորաններով հագեցած, բայց գեղեցիկ ու հին ճանապարհը։ Ուստի ուղևորությունը կտևի առնվազն 3 ժամ առանց կանգնելու։ Բայց քանի որ մենք կանգնելու կետեր էինք առանձնացրել, այդ ուղևորությունը պիտի տևեր մինչև 3 օր։
Առաջին կանգառածովային կատուների կոլոնիան էր խաղաղ օվկիանոսի ափին։ Առաջին անգամ այդպիսի մոտ հեռավորության վրա տեսանք նրանց, սակայն տեղանքը շատ տուրիստական էր, այսինքն հագեցած էր զբոսաշրջիկներով։ Կանգնելով մոտ 10 րոպե շարունակեցինք ճանապարհը դեպի հաջորդ կետը, որը Մակֆեյ ջրվեժն է։ Տեղանքը շատ գեղեցիկ է, ուղեկցվում է թեթև ու կարճ 10 րոպեանոց հայքինգով։ Սա ԱՄՆ-ի մեր առաջին հայքինգն էր, այստեղ անպայման արժի կանգնել, քանի որ տեսարանները շատ գեղեցիկ են։ Բայց կրկին, տուրիստական վայր է ու ձեզ շատ մեկուսացած չեք զգում։ Հաջորդ կանգառի համար վարեցինք մոտ 1 ժամ։ Այն Կարմել քաղաքն էր, որտեղ այցելեցինք տեղի պատմական եկեղեցին։ Այստեղից է սկսվում տեսարժան 17 մայլ երկարությամբ երթուղին, որը մենք շրջանցեցինք, քանի որ ժամանակը ծախսեցինք Կարմելում զբոսնելու և լանչելու համար, և հավելել ժամանակ չմնաց։ Կարմելը շատ կոլորիտային փոքրիկ քաղաք է, որտեղ անպայման պետք է առնվազն 2-ից 3 ժամ նախատեսել։ Ընդհանրապես Մուստոն Բիչից դեպի Մոնտերեյ վարելու ընթացքում հաշվի առեք, որ կապ ընդհանրապես չկա։ Դա շատ մեծ մինուս էր, ինչի՞, որովհետև օրինակ Google Maps-ը ես offline քարտեզները չէի քաշել ու աշխատում եմ միայն ինտերնետով։ Ու այն սթոփերը, որոնք որ պետք է կանգնենք երթուղու վրա, ցույց չէր տալիս։ Հետևաբար շատ ուրشادիր եմ քշել, որովհետև ոչ մի բան բաց չթողեմ։ Ու ընթացքում դուք չեք կարող նայել սնվելու տեղեր, ինչ որ հետաքրքիր մոտ 2 ժամ ինտերնետ ու կապ ընդհանրապես չի լինում որևէ հեռախոսի վրա։ Իս ճանապարհը ընդհանրապես, եթե բաժանենք բարդությունների, առաջին օրը երկար էր, բայց հիմնականում ուղիղ էր։ Մուստոն Բիչից մինչև Մոնտրեյ ընկած հատվածը բարդ ճանապարհ է, բայց միաժամանակ ամենասիրունն է եղել այս 2 օրերի ընթացքում։ Ինքը հագեցած է լեռնանցքներով, ձորերով, գեղեցիկ տեսարաններով, շատ վիստա փոինտներ կա ճանապարհին, այսինքն կանգնես նայես, բայց մյուս կողմից մի քիչ հոգնածող ու ավելի երկարացնող։ Հաշվի առեք, եթե այս ճանապարհով եք գնալու, դուք ստանալու եք լավ տեսարաններ, գեղեցիկ տեսարաններ, բայց կորցնելու եք ոնց որ ժամանակ, մի քիչ ավելի երկար եք վարելու։ Երեկոյան հագեցած օրվանից հետո մենք հասանք մեր հյուրանոց, որը Մոնտերեյ քաղաքում էր։ Երրորդ օրը սկսեցինք Մոնտերեյում թեթև զբոսանքով և ընկանք 200 կիլոմետր երկարությամբ ճանապարհ դեպի Սան Ֆրանցիսկո։ Մոնտերեյում մնացինք մի գիշեր ու հիմա դուրս ենք գալիս, գնում ենք դեպի Սան Ֆրանցիսկո, ճանապարհին կմտնենք Թեմֆորդ, ամփոփելով վերջին 2 օրերը, ինչ կանենք հաջորդ անգամ, որ ավելի լավ էքսպերիենս լիներ։ Իմ կարծիքով թոփերից մեկը պետք է դնել Սանտա Բարբարան, որտեղ ինքը շատ-շատ լավ քաղաք է, ավելի շատ ժամանակ կհատկացնենք Սանտա Բարբարային, իսկ Մոնտերեյից թոփը ճիշտ էր, քանի որ եթե Մոնտերեյում չկանգնենք, շատ գերհոգնած կհասնենք Սան Ֆրանցիսկո։ Իսկ սկզբանը նպատակը Մուստոն Բիչից մինչև Սան Ֆրանցիսկո 1 օրում քշելն էր, բայց ճանապարհի երկարությունը կիլոմետրին մի խափնվեք, որովհետև ինքը բավականաչափ բարդ ճանապարհ է, ոլորաններով հագեցած։ Այնպես որ սթոփը Մոնտերեյում շատ լավ տարբերակ էր։ Ընդհանրապես ճամփորդելու ընթացքում ես ու Մարիամը մաքսիմալ փորձում ենք գտնենք MC կետեր, որտեղ կարող ենք specialty սուրճ խմել, շատ ենք սիրում, այսինքն ոչ շատ մուկ բոված սուրճ, ու Մոնտրեյում բարեբախտաբար տենց մի տեղ գտանք, որը շատ կոլորիտային կոֆի շոփ էր, ու հետաքրքիր մշակույթ, որ ստեղ տեսնում ենք ու արժի Հայաստանում էլ ներդրվի, դրա այն է, որ երբ որ մարդիկ այստեղ սուրճ են խմում, հետը ինչ-որ բան են սնվում, վերջում իրենց հետևից հավաքում են, երբ որ կա ինքնասպասարկող վայր։ Մենք Հայաստանում սովոր չենք դրան, մենք գիտենք, որ մեր հետևից պետք է թողնել։ Միջամտի։ Իմ կարծիքով Երևանում էլ կարող սովորենք այն մեր հետևից հավաքենք, բայց այստեղ ընդունված չի քո ոնց որ սպասարկող անձնակազմը չի մաքրում սեղանը, որը իմ կարծիքով շատ սխալ է, այսինքն երբ որ ուրիշը դուրս է գալիս իր հետևից հավաքում, ոչ մեկ չի կարի այդ մարդու կերածը մեկապ շրոկներ մնում են, ոչ մեկ չի մաքրում։ Դա ինձ օրինակ է, որ ես նստում եմ ոչ այնքան մաքուր ինչ-որ սեղանի վրա, դրա համար համ լավ կողմ կա, համ վատ կողմ։ Ընթացքում որոշել էին կանգնել Պալո Ալտո քաղաքում, հանդիպել մեր ԱՄՆ-ում բնակվող ընկերներին և զբոսնել Ստենֆորդի համալսարանում։ Ստենֆորդի համալսարանը ավելի շատ փոքրիկ քաղաք էր իր հարակից կառույցներով։ Մենք ժամանել էինք ոչ ակտիվ արձակուրդների շրջանում, այդ պատճառով շատ ակտիվություն չկար։
Սա մի լավ ենթակառուցվածքի օրինակ է, թե որքան կարևոր է որակյալ կրթությունը հասարակության ճիշտ ձևավորման և պրոգրեսիվ երկիր ունենալու համար։ Նշեմ, որ մենք Render Forest-ի թիմով և ոլորտի լավագույն մասնագետներով նախաձեռնել ենք կրթական կենտրոնի ստեղծում, որը նվիրված է ճարտարապետ ինդուստրիալ հեղափոխության մասնագիտություններին՝ տեղեկատվական տեխնոլոգիաներ, ձեռնարկություն, մարքեթինգ, դիզայն։ Հույս ունենք, որ այն կկարողանա տարեկան սպասարկել մինչև 2028-ին։ Ես ունեմ նաև հայրենադարձության նվիրված վիդեոների սերիան, որը կարող եք գտնել իմ մյուս ալիքում։ Ուղումը կդնեմ նկարագրությունում։ Ստենֆորդյան տուրից հետո շարունակեցինք ճանապարհը դեպի Սան Ֆրանցիսկո։ Բարելով մոտ 1 ժամ։ Հյուրանոց ընդհանրապես ռեսերչելուց խորհուրդ եմ տալիս անպայման գտնել այնպիսին, որ պարկինգ ունենա, եթե բնականաբար ճամփորդում եք մեքենայով, քանի որ այն խնդիրը, որը ես տեսա կարդալով շատ ռևյուներում, պարկինգի խնդիրն էր, մանավանդ այն հոթելները, որոնք գտնվում են քաղաքի կենտրոնում, շատերը չունեն պարկինգ, որոնք էլ ունեն, կարող գինը մինչև $100 լինի մի գիշերվա համար։ Այդ պատճառով ես գտա մի հոթել, ըստ որի պարկինգը բավական մատչելի է, օրեկան 40 թե $50 առանց տաքսերի, ու մնալու ենք այդտեղ։ Ինքն էլ շատ մոտ է կենտրոնին, հետևաբար պլանավորում ենք մեքենան թողնել հոթելում և այս 2 օրը ծախսել ոտքով մանգալու համար։ Սան Ֆրանցիսկոյում մնալու ենք 2 գիշեր և կես օր, այնուհետև ամսի 5-ին դուրս կգանք ու կշարունակենք մեր ճանապարհը դեպի Lake Tahoe։ Քաղաքը մեզ դիմավորեց հետաքրքիր տեսարաններով։ Turn right, then. Your destination will be on the right. Սան Ֆրանցիսկո չեքին լինելուց ինչն էր ամենից հետաքրքիր, երբ որ հոթելի ռեսեպշնում քեզ ասում են, որ զգույշ եղի, մեքենայի մեջ ոչ մի բան չթողեք, միայն դեկտեմբեր ամսին 1 ամս մեջ 10,000 մեքենա են ցալանել, ուստեղ ուր գնում ես ամեն օր մեքենաների հանդեպ ուշադրությունն է, մի թողեք ոչ մի բան մեքենայի մեջ, այդ էնա ինչ որ մեզային է պարբերաբար ասում։ Այսինքն պատկերացումները Սան Ֆրանցիսկոյի մասին մի փոքր ավելին էին մինչ ստեղ գալը։ Իրականում քաղաքը շատ գեղեցիկ է ու ունի որոշակի հատվածներ, որոնք չափազանց գեղեցիկ են ու շատ հաճելի այնտեղ զբոսնելը, բայց կան նաև այնպիսի հատվածներ, որոնք լի են հոմլեսներով։ Մյուս կետերից մեկը, թե ինչ մենք չենք սպասում, այդ չափից շատ ցուրտն էր։ Սովորաբար երբ որ Լոս Անջելեսից ճամփորդում ես դեպի վերև, թվում է, թե ամբողջ Կալիֆոռնիան լինելու է նույն եղանակը, բայց այստեղ շատ ցուրտ էր ու մենք նույնիսկ գնացել ենք խանութ ու գնել ենք տակ վերարկուներ, որովհետև չենք պլանավորել, որ Սան Ֆրանցիսկոյում այսպես ցուրտ կլինի հուլիս ամսին։ Այնպես որ խորհուրդ եմ տալի նախապես պլանավորել ու նայել եղանակը, որպեսզի անակնկալների չգաք։ Սան Ֆրանցիսկոյում ընկեր ունենք ու առաջին օրը հանդիպեցինք նրա հետ, ժամանակ հատկացրեց, փորձեցինք պտտվել քաղաքային հատվածներով, որոնք որ բավականին տպավորիչ էր ու լավն էր, ու ընդհանրապես եթե նա չլիներ, մեր տպավորությունները Սան Ֆրանցիսկոյի մասին կարող այլ լինել։ Չորրորդ օրը նվիրել ենք ամբողջովին Սան Ֆրանցիսկոյին և որոշել ենք շրջել քաղաքով։ Օրը սկսեցինք քաղաքի կենտրոնի սրճարաններից։ 2 տոստը և 1 բաժակ սուրճը արժեցավ մոտ $60։ Հաշվի առեք, որ այս քաղաքը թեյավճարների առումով շատ նման է Նյու Յորքին։ Ամեն հաշվի վերջում կամ միջինում 15-25% թեյավճարի սպասելիք։ Հաջորդիվ կարճ կանգառներ ունեցանք տուրիստական գեղեցիկ տեղանքների շուրջ ու երեկոյան ուղևորվեցինք հյուրանոց։ Հաջորդ օրը պիտի ընկնենք ճանապարհ դեպի Tahoe լիճ։ Ինչը տպավորեց այս 2 օրերի ընթացքում, ընդհանրապես հասկացանք, որ Սան Ֆրանցիսկոյի ամենագեղեցիկ վայրերը ափի շուրջն են ձգված։ Կարծում եմ 2 գիշերը ամբողջովին հերիք է Սան Ֆրանցիսկոյի համար, որպեսզի տեսնեք այն բոլոր տեղերը, որոնք արժի տեսնել, նույնիսկ եթե մեքենայով եք, կարող եք մի գիշերով էլ բավարարվել ու շարունակել առաջ։ Ինքը, եթե չեք այցելելու Թանգարաններ, եթե Թանգարանների սիրահար եք, 2 գիշեր ամբողջովին կհերիքի լավ ինտենսիվ Սան Ֆրանցիսկոյում 2 օր անցկացնելու համար։ 5-րդ օրը վաղ առավոտյան դուրս եկանք Սան Ֆրանցիսկոյից և ուղևորվեցինք դեպի Սակրամենտո։
այն տահո լճի ճանապարհին գտնվող մեծ քաղաք էր։ Առանձնապես շատ բան չկար անելու, բացի կենտրոնական 5 քաղաքից։ Մի փոքր զբոսանքից հետո շարունակեցինք դեպի տահո։ Ընդհանուր առմամբ տվյալ օրը վարել ենք մոտ 3.5 ժամ կամ 300 կիլոմետր։ Մոտ ժամը 4-ին հասանք Lake Tahoe։ Այսօր բավական երկար ենք քշել Սան Ֆրանցիսկոից մինչև Սակրամենտո առանձին մոտ 2 ժամ, այնուհետև 2 ժամ էլ Սակրամենտոից դեպի Lake Tahoe։ Իրականում Lake Tahoe-ի կացարանը մեր ճամփորդության ամենաթանկարժեքներից էր, ինչքան փորձեցինք կարծիքներ լսել, այստեղ միշտ թանկ է լինում ու խորհուրդ եմ տալիս նախապես բուք անել։ Բայց Lake Tahoe-ում մենք 2 գիշեր ենք մնալու, ինչու 2, նախ այդքան ճանապարհներից հետո վերջապես ուզում ենք մի վայր հասնել, որտեղ լավ բնություն է ու դու կարող ես 2 օր մնալ, աշխատել ու այնուհետև շարժվել առաջ։ Ինչով առանձնահատուկ Lake Tahoe-ում, բնականաբար լճով ու իր շուրջը գտնվող բնությամբ, շատ նմանություններ կան Դիլիջանի ազգային պարկի հետ որոշ հատվածներում, իսկ ընդհանուր միջավայրը նմանատիպ է, այսինքն եթե անտառներ սիրում եք, եթե սիրում եք գա կտրվեք ինչ-որ բնության մեջ, սա լավագույն վայրն է հանգստի համար։ Մեզ զգուշացրեցին, որ տեղանքում շատ արջեր են պատահում ու երեկոյան ժամային խորհուրդ չտվեցին մանգալ, ոնց որ Սան Ֆրանցիսկոյում խորհուրդ տվեցին երեկոյան ժամային դուրս չգալ անտուն մարդկանց պատճառով, իսկ այստեղ չտեսանք ընդհանրապես անոթևանների, խորհուրդ տվեցին ուշ ժամային դուրս չգալ արջերի պատճառով, ամեն քաղաք ոնց որ ունի իր առանձնահատկությունը։ Ամերիկայում մեր առաջին հայքինգն է դեպի Eagles Falls, որը խորհուրդ էին տալիս, եթե այցելում ենք Lake Tahoe։ Ինքը բավականին կարճ է, մոտ 1 կիլոմետր երկարությամբ, այստեղ ժամանակ չենք ունենա երկար հայքինգի, բայց այն ինչ որ սովորեցինք այստեղի կլիմայից, իմ կարծիքով Հայաստանում Դիլիջանը համարժեք պոտենցիալ ունի, ու այդ պոտենցիալը օգտագործում է։ Օրինակ հայքինգ արահետները, եթե Դիլիջանում գնացել եք հայքինգի արշավի, խորհուրդ կտամ քաղաքից դեպի պարզիչ տանող արահետը, որը մոտ 10 կիլոմետր է, ավելի կարճերն էլ կան, որը կարող եք գտնել Հայկ Արմենիա հավելվածով։ Ինչ եմ սա ասում, որպեսզի կարողանաք համեմատական անցկացնել, երբ որ լինեք այստեղ, թե ինչպիսին են Հայաստանի հայքինգ տրեյլերը ու Lake Tahoe-ի, իմ կարծիքով մեր մոտի hiking route-երը, արշավային երթուղիները տեղ-տեղ նույնիսկ հաղթում են գեղեցկությամբ ամերիկյաններին, բայց դա չի նշանակում, որ չարժի փորձել ու անպայման խորհուրդ եմ տալիս այստեղ էլ այցելել։ Ինչն է հետաքրքիր, որ ջրվեզից են կողմ դեպի լիճ մենք չկարողացանք հասնել, ինչի, որովհետև ասացին, որ թույլտվություն է պետք, եթե ուզում ես դեպի լիճը գնալ, hike permit է կոչվում, այդ մեր համար խորտ բան է, որովհետև Հայաստանում ուր ուզես կարող ես անվճար գնալ, այստեղ արշավներ գնալու համար որոշ տեղեր պետք է նախորոք վճարես, իսկ ընդհանրապես ջրվեժը չտպավորեց այնքանով, որ եվ վերջերս ենք Իսլանդիա եղել, Իսլանդիայից հետո շատ դժվար է մեզ ինչ-որ բանով տպավորվել, բայց ես կրկին անգամ համոզվում եմ, որ Հայաստանի թե ջրվեժները, թե hiking արահետները շատ թերագնահատված են, որովհետև մենք ունենք շատ հրաշալի պոտենցիալ թե Դիլիջանում, թե Տավուշի մարզում, թե այլ մարզերում, որը շատ չի գովազդվում, իսկ այստեղ մի փոքր ջրվեժը արդեն 1000-ից ավել review ունի ու շատ հայտնի վայր է, այցելվում է բազում զբոսաշրջիկների կողմից, hiking-ի գնալուց եւ ճանապարհին պարբերաբար զբոսաշրջիկներ ենք տեսնում, որ այստեղ այցելում են։
7-րդ օրվա առավոտը դուրս եկանք Տահոից ու ուղևորվեցինք դեպի Յոսեմիտի ազգային պարկ։ Ճանապարհը բավականին երկար էր, բայց շրջապատված ֆանտաստիկ ու գեղեցիկ տեսարաններով։ Դեպի օրվա գիշերակացի վայր հասել ենք երեկոյան, քանի որ ճանապարհին կանգնում էին գեղեցիկ տեղանքներում և փոքր ամերիկյան գյուղերում։ Այսօր քշել ենք ավելի քան 260 կիլոմետր կամ 4 ժամ, երևի ես Կալիֆոռնիայի ճամփորդության մեջ ամենա ծանր օրն էր, որ շատ հոգնած էինք, ինչի որովհետև ճանապարհները շատ օլոր-մոլոր էր ու կլիման շատ էր փոխվում, այս 4 ժամվա ընթացքում ինչ ասես տեսել ենք, թե գեղեցիկ լճեր ենք տեսել, թե տեսել ենք դեղին խոտեր, անապատներ և այլն։ Ընդհանրապես Լեյք Տահոյից մինչև Յոսեմիտ 3 տեսակի ճանապարհ կար ու մենք Google Maps-ի առաջարկած մեջտեղինով գնացինք, որը 260 կմ երկարություն ուներ։ Ինքը ընթացքում նեղացավ, դարձավ մեկ մեքենայի համար անցանելի ճանապարհ, բարձանում էր Սարի գագաթին, նորից իջնում, բայց հասկացանք, որ ինքը ամենագեղեցիկ ճանապարհներից մեկը պիտի որ լինի։ Ամենակարևորը, Յոսեմիտ մուտքը պիկ ժամերին, ամռան ամիսներին պետքա լինի ռեզերվացիայով։ Իրենք ամեն օր ֆիքսված մեքենաների քանակի շատ մեքենա չեն թողում։ Հաշվի առեք մտնել իրենց Յոսեմիտի կայքը ու ամրագրել տեղ մեքենայի մուտքի համար։ Իսկ ռեզերվացիաները միշտ բացվում են ամեն օր առավոտյան ժամը 10-ին ու 5 րոպեվա ընթացքում սպառվում են։ Մենք շուտ էինք արթնացել այդ ռեզերվացիան անել։ Երևի թե վերջի մի քանի օրերի ընթացքում ամենագեղեցիկ ու տպավորիչ հայքներ, որ ունեցանք, չափից շատ արշավային արահետներ կան ու պետքա ճիշտ ընտրել, եթե մանավանդ մի քանի օր չեք մնալու։ Յոսեմիտի ռեյնջերները խորհուրդ տվեցին ընտրել Lower Waterfall Hiking Trail-ը, եթե կեսօրով ենք Յոսեմիտում, իսկ մենք պիտի շարունակենք կեսօր դեպի Ֆրեզնո։ Այդ պատճառով այս ճանապարհը եկանք, ինքը շատ գեղեցիկ 20 րոպեանոց հայքա ու տանումա Յոսեմիտի ջրվեժի տակը, որտեղ կարող եք գեղեցիկ նկարներ անել, ինչպես նաև շնչել ստեղի եղևնիներով հարուստ օդը։ Մի քանի կարևոր կետեր նշեմ Յոսեմիտի մասին։ Նախ մենք ի սկզբանե ուզում էինք գիշերակաց ունենալ հենց Յոսեմիտ Valley-ում, բայց չստացվեց։ Նույնիսկ 3 ամիս առաջ որևէ հյուրատուն կամ հյուրանոց չկարողացա գտնել ու ստիպված քնել ենք մոտ 70 կմ հեռավորության վրա գտնվող հյուրատանը։ Այստեղ եթե մնայինք, բնականաբար ավելի շատ բան կհասցնեինք անել, դրա համար եմ խորհուրդ տալիս, եթե կա հնարավորություն, անպայման road trip-ի ընթացքում արժի գիշերակացը իրականացնել Յոսեմիտում։ Մի շատ գեղեցիկ ռեստորան կա, որի անունը չեմ հիշում, կգրեմ կադրի վրա, շատ դժվար արտասանվող անուն ունի։ Այդտեղ պլանավորում ենք շուտվանից լինել, եթե մնայինք Յոսեմիտում։ Չստացվեց մնալ, եկանք այդ ռեստորանը, լանչ ունեցանք, Յոսեմիտում փորձեցինք զբոսնել, եթե շատ ժամանակ մնա նաև մի փոքր հեծանիվ վարել։ Նշեմ, որ հեծանիվ վարելու համար կա շատ լավ գեղատեսիլ տեսարաններով արահետներ ու այժմ պետք է դուրս գանք ու շարժվենք դեպի Ֆրեզնո։ Եթե հիմա ամփոփենք, երևի թե մեր ամբողջ Կալիֆոռնիայի road trip-ի ամենատպավորիչ զբոսանքը եղել է հենց Յոսեմիտում։ Ու մեկ էլ հատուկ այն մարդկանց համար, ովքեր սիրում են արշավների գնալ լավ ճանապարհներով, ասեմ, որ այստեղ
հենց ստորին ջրվեժի տրեյլը ամբողջովին ասֆալտապատը, ինչպես նաև տեղ-տեղ նույնիսկ փայտի վրա ես քայլում, ինքը բավական շատ լավ զբոսանքի կետ է հենց զբոսնելու համար, եթե հայքինգ չեք սիրում, սա իդեալական արահետնա ձեր համար։ Նախապես պլանավորել ենք, որ Եսամիտի ազգային պարկից հետո կայցելենք նաև Սեկվոյա ազգային պարկ, բայց հասկացանք, որ այսքան ճանապարհներից հետո այլևս չենք ուզում և շատ հոգնած ենք։ Եթե մեր կարգավիճակում հանդիպեք, կարող եք մեր պես այցելել Մարիպոզա գրուվ, որը նույնպես ունի Սեկվոյաներ։ Այն Յոսեմիտի պարկից դուրս գալու ճանապարհի վրա է գտնվում։ Ստորին հատվածում կանգնեցնում եք մեքենան պարկինգում և անվճար ավտոբուսները ձեզ բարձրացնում են վեր։ Դրանից հետո մոտ 20 րոպե անց հայքինգ և դուք կտեսնեք շատ հին ու գեղեցիկ Սեկվոյաներ, ինչպես նաև տեղանքում հայտնի Grizzly Giant ծառը։ Այստեղ այնքան մոտ է բնությանը, որ նույնիսկ արշավի ճանապարհին մենք հանդիպեցինք եղնիկներին։ Ուշի եկան հասանք Ֆրեզնո, տեղավորվեցինք հյուրանոցում, իսկ առավոտյան նախաճաշից հետո հետ շարժվեցինք դեպի Լոս Անջելես։ Իրականում սկզբում ցանկանում ենք մի անգամից վարել Լոս Անջելես, բայց հասկացանք, որ չափազանց հոգնածուցիչ կլինի։ Վերջապես հասանք LA երկար ճամփորդությունից հետո 8 գիշեր 9 օր, բայց հասկացանք, որ ինքը կարող հանգիստ դառնա 7 գիշեր, եթե քշելու հետ ընդհանրապես խնդիր չունեք, Ֆրեզնոյի սթոփը կարող եք հանել։ Ֆրեզնո հասանք երեկոյան ժամը 6-ին ու հիմնականում քնել ենք, հաջորդ առավոտը եկել ենք LA։ Ֆրեզնոյում առանձնապես ինձ հետաքրքիր բան չկար անելու։ Կար Վիլյամսարանի տունթանգանը, բայց մեզ չհաջողվեց ընդդեղ գնալ, քանի որ պետք էր նախագրանցվել մոտ 1 շաբաթ առաջ, որսի տեղ լիներ ու չկարողացանք ընդհանրապես այս ճամփորդության ընթացքում մենք հասկացանք, որ մարդիկ ամենաշատը այստեղ ժամանակ ծախսում են ճանապարհների վրա ու հեռավորությունները բավական երկար են։ Օրինակ Երևանում, եթե մենք աշխատանքի ենք հասնում 20 րոպեում 10 րոպեի փոխարեն, տրաֆիկ ջեմերի խցանումների պատճառով մենք տխրում ենք, ինչի այսքան երկար տևեց աշխատանքի հասնելը, բայց այստեղ մարդկանց համար օքեյ է 1 ժամ գնալ աշխատանքի, 1 ժամ վերադառնալ կամ 30 րոպե վարել, այդ են ամենաանսովոր կետերից մեկն էր, որ Կալիֆոռնիայում հասկացանք, որ ինքը օքեյ է բոլորի համար։ 8 օրերի ընթացքում նաև հասկացանք, որ սպասարկման ոլորտը տարբեր է, կախված գյուղերից։ Տարբեր սրճաններում ու տարբեր քաղաքներում տարբեր բիլեր էր գալի։ Նույն Սան Ֆրանցիսկոյում առավոտյան սովորական թեթև նախաճաշը սուրճի հետ կարող էր արժանել $60, իսկ ավելի փոքր քաղաքում, օրինակ Ֆրեզնոյում, կարող էր արժանալ $20։ Տարբերությունները անգամներ են, ոչ թե ինչ-որ փոքր տոկոսային տարբերություն, ու դա դրան սովորում ես, հետո հասկանում ես, որ պետք է ավելի շատ ոչ քաղաքի կենտրոնի վայրեր ընտրես սնվելու համար, որտեղ ավելի համով է, ինչպես նաև ավելի մատչելի։ Բայց ընդհանրապես հասկացանք, որ հիմա լինելով Լոս Անջելեսում, այստեղ շատ-շատ են ֆանտաստիկ ու համեղ սնվելու տեղերը։ Իսկ քաղաքից դուրս դու շատ տարբերակներ չունես, ստիպված պետք է ընտրես մի քանիսի միջև, ու արդյունքում կամ բախտը բերում է, կամ բախտը չի բերում։ Հիմա երբ որ համատեմ ես տրիպը մեր նախորդ տրիպի հետ, որը Իսլանդիան էր, Իսլանդիան ամբողջովին բնություն է, այստեղ թե քաղաքներ, թե բնություն, ու եթե ընտրելու լինեի, որը ես նորից կկրկնեի, իմ կարծիքով մենք կընտրեինք Իսլանդիան, որտեղ Իսլանդիան մեզ շատ տպավորեց, բայց դա չի նշանակում, որ Կալիֆոռնիան վատն է։ Կալիֆոռնիայի road trip-ը once in a lifetime, կյանքում մի անգամ լավ experience է, որը արժի իրականացնել։ Ու հիմա ամփոփելով այդ նախորդ 8 գիշերները, ինչ կփոխեինք մյուս անգամ, որ ավելի լավ experience լինի, միգուցե Յոսեմիտին ավելի շատ ժամանակ կհատկացնենք, այդ բոլորն են ասում։ Թվում է, թե Յոսեմիտին
1 օր եւ ամբողջովին հերիք, հա, բայց մեր 8 օրվա ամենատպավորիչ վայրը առաջի հորիզոնականում կդնենք Յոսեմիտին, իսկ այնուհետեւ Lake Tahoe-ն ու մնացած վայրերը։ Ամենաքիչը հավանեցինք Սան Ֆրանցիսկոն։ Սպասելիքները շատ մեծ են, ու այդ սպասելիքները իրականության հետ շատ դեպքերում չեն բռնում։ Բայց դա չի նշանակում նորից, որ Սան Ֆրանցիսկո այցելել էլ չարժի։ Սան Ֆրանցիսկոյում մենք տեսանք թե շատ գեղեցիկ ու լավ վայրեր, թե նաև անոթևաններով լի թաղամասեր։ Որպես ամփոփում, տրիպի ընթացքում մոտ 1200 մայլ մեքենա ենք վարել, դա համարյա 2000 կիլոմետր անում, 1800-ից 2000 կիլոմետր, բայց արժեր։ Այն տեսարանները, որ դու տեսնում ես այս ճամփորդության ընթացքում, իրանք իրոք տպավորիչ են, որովհետև դու լինում ես թե օվկիանոսի կողքին, թե գեղեցիկ քաղաքներում, թե գյուղաքաղաքներում, թե լինում ես մեծ քաղաքում, մեգապոլիսում, ինչպես նաև ամենակարևորը, տեսնում ես լեռներ ու անտառներ։ Հիմա մենք հասանք Los Angeles, Glendale ու մեր ճամփորդությունը մոտեցավ իր ավարտին, LA-ը մնանք հավանաբար մոտ մի քանի օր ու կվերադառնանք հետ Երևան, քանի որ գործերը սպասում են։ Եթե հավանեցիք այս վիդեոն, բաժանորդագրվեք ալիքին, ու մենք ընկերներով ընդհանրապես որոշել ենք շուտով մի road trip նորից կազմակերպել, կամ Աֆրիկա, կամ Ասիա, կամ որևէ երկիր։ Հուսով եմ այս ճամփորդությունները որպես լավ ուղեցույց են ծառայում, որպեսզի ձեր պլանավորած ուղևորությունը դարձնի ավելի լավը։ Շնորհակալություն դիտման համար, կհանդիպենք շուտով։